անցնելով այդ տարածաշրջանի վրայով ուղիղ լուսանկարներ արել, ասա չեն կարող ուղղակի հերքել։ Կան կոորդինատները, կան նկարները, կան փաստերը։ Սուրեն Պապիկյանը, նորից եմ ասում, իր կարկանդակ ուտելու էնտուզիազմը թողի մի կողմ, զբաղվի իր գործով, փորձի հերքել։ Եթե չփորձեց, չհերքեց, գոնե թող այնքան ինքնասիրություն ունենա, այնքան պատկառանք ունենա, այնքան հարգի ինքը իր պաշտոնը, որ ներողություն խնդրի ուղղակի մեզնից եւ հասարակությունից, որ հերթական անգամ թաքցրել է։ Բայց ես համոզված եմ, որ այս մարդիկ շարունակելու են իրանց, այսպես ասած, իրանց ոճով գժի տեղ դնելը, բայց դա մենք թույլ չենք տալու։ Մենք հետամուտ ենք ընելու, սա ամենակարևոր անվտանգային խնդիրն է։ Սիրելի լրագրողներ, ինչ է ստացվում։ Այս մարդիկ 2020 թվականին պատերազմ, 21 թվականին տարածքներ հանձնեցին, 22 թվականին հանձնեցին, 23 թվականին հանձնեցին, 24 թվականին հանձնեցին, հիմա էլ 20 ամեն տարի տարածքներ են հանձնում այս մարդիկ։ Կտոր կտոր ուղղակի Ադրբեջանը առաջ է գալիս Հայաստանի տարածքներով, իսկ այս մարդիկ կանգնում են, ասում են սուտ է։ Ի՞նչն է սուտ։ Սուտը իրանց ամբողջ քաղաքական գործունեությունն է։ Ես խնդրեմ այս լուծումների հետ կապված, նաև ես ասեմ, որպեսզի մենք բնականաբար չենք պատրաստում նմանվել այն պոպուլիստական ուժերին, որոնք միայն քննադատում։